No woman, no cry. Հրաշալի, եկեք մի պահ պատկերացնենք, որ վաղը, երկիր մոլորակի երեսից մի գիշերում անհետանում են բոլոր կանայք, երիտասարդները, պարմանուհիները, տատիները եւ մայրերը, բոլորը հոդս ընդունում, ինչ կլինի։ Որքան էլ որ տարօրինակ չհնչի, բոլոր ֆուտուրոլոգների, հոգեբանների եւ սոցիոլոգների կարծիքները այս հարցում միակարծիք են, եւ նրանք գտնում են, որ ոչ մի զենք, ոչ մի զսպող մեխանիզմ, ոչ մի ուժ չի կարողանա ետ պահել արական աշխարհը գլոբալ հիստերիայից եւ պատերազմներից։ Առավել եւս ավելին հնարավոր է, որ մարդկությունը կկանգնի առհասարակ, չի կարողանա լուծել վերարտադրողականության խնդիր եւ կկանգնի վերանալու վտանգի առջեւ։ Ի դեպ նշեմ, որ հակառակ պարագայում նման վտանգ չի սպառնում, որովհետեւ մենք կանանցով բնակեցված մոլորակը կկարողանա շարունակել մարդկության պատմությունը, թեկուզ տխուր եւ անգույն աշխարհով մեկ սփռված դոնորական սերմնահեղուկների բանկերի շնորհիվ։ Եվ ի վերջո եկեք չմոռանանք այն կարևոր Չարլի Չապլինի 1 միլիոն դոլարի մասին։ Չարլի Չապլինը, ինչպես գիտենք, կտակել է 1 միլիոն դոլար առաջին տղամարդուն, որը կկարողանա ծննդաբերել, սակայն մինչ օրս այն չի գտել իր ժառանգորդին։ Տարբեր տարիներին տարբեր գրողներ, ռեժիսորներ եւ տարբեր նկարիչներ, արվեստագետներ անդրադարձել են այն թեմային, թե ինչպիսին կլիներ աշխարհը առանց կանանց։ Եվ պատասխանը միշտ մեկն է եղել. այն պարզապես չէր լինի։ Կինն է այն փափուկ ուժը, որը կարողանում է զսպել եւ բալանսի բերել հարաբերությունները, կարողանում է շատ արագ հասկանալ իրավիճակը եւ վաղուց ապացուցված փաստ է, որ բոլոր այն հասարակությունները, այն հասարակարգերը, որտեղ կանայք ակտիվ ներգրաված են քաղաքական, սոցիալական եւ հանրային կյանքում, շատ ավելի հանդուրժող են, շատ ավելի առաջադեմ են եւ շատ ավելի փափուկ են։ Յուրաքանչյուր տարի UIP Inter-Parliamentary Union-ը, որը գլոբալ միջխորհրդարանական կառույց է, ներկայացնում է կանանց ներգրավվածությունը քաղաքական կյանքում թեմայի վերաբերյալ վիճակագրություն եւ ուղիղ համատականներ անցկացնում քաղաքական եւ սոցիալական ակտիվ կյանքով ապրող ու զբաղվող կանանց քանակի եւ երկրի բարեկեցության միջեւ։ Նշեմ, որ կանայք բնատուր դիվանագետներ են։ Նրանք անմիջապես ինտուիտիվ զգում են, որ այս պահին տեստոստերոնի քանակը շատ բարձր է եւ հնարավոր է հենց հիմա ագրեսիայի մի ուժեղ արտահոսք լինի եւ շատ արագ կարողանում են վարկենական համապատասխան ռեակցիա տալ։ Ես ուզում եմ հիշել մի դեպք, երբ իմ հաղորդման ընթացքում կին քաղաքական գործիչը ուշացել էր եւ տղամարդ հյուրը, որը շատ ազդեցիկ քաղաքական գործիչ էր, առյուծիպես մռնչալով գնում էր այսպես տաղավարում, վիրավորված, վրթովված, կատաղած ու սպասում էր կնոջը, որ մեջտեղից պատրի նրան։ Կինը մտավ տաղավար, արագ գնահատեց իրավիճակը եւ արդեն դռնից, սենց փոչիկը շարժելով, լայն էկրան ժպտալով, սիգաճամ քայլվածքով եկավ, ձեռքը դրեց տղամարդուսին, նայեց աչքերի մեջ ու քնքուշ ձայնով ասաց. «Կներեք, ես գիտեմ, որ ես ուշացել եմ։ Պարզապես ես այնքան եմ ուզում ձեր կողքին հմայիչ գեղեցիկ լինել, որ իմ նախատեսածից ավել մնացի տաղավարսավիրանոցում»։ Գիտեք ինչ եղավ։ Ամբողջ նկարանող խմբի աչքի առջև այդ մռնչացող առյուծը փիսիկի պես հլու հնազանդ գնաց այդ կնոջ ետևից ու ամբողջ նկարահանման ընթացքում հիացած նայում էր, թե նա ինչ է խոսում։ Ուզում ենք մենք այդ մասին խոսել, թե հրաժարվում ենք, սակայն կանանց թեման, կանանց խնդիրը առկա է եւ մենք նրա հետ առնչվում ենք ամեն առիթով եւ ամենուրեք։ Եվ այս թեման չափազանց կարեւոր է ոչ միայն կանանց, այլ նաեւ տղամարդկանց համար, որովհետեւ այս խնդիրը հնարավոր չէ հարթել միայն կանանց ուժերով, այստեղ պետք է նաեւ տղամարդկանց համագործակցությունը։ Ֆեմինիզմի, հատկապես վաղ ֆեմինիզմի խնդիրը ստիս նրանում է, որը այն կառուցած է կանանց եւ տղամարդկանց մահացու պայքարի վրա։ Իսկ իմ կարծիքով այն պետք է իրականում կառուցված լիներ գործընկերության եւ պարտնյորության վրա։ Ֆեմինիզմն այն մասին չէ, որ պետք է մորթել ու վառել բոլոր տղամարդկանց։ Իմ պատկերացմամբ ֆեմինիզմի հիմքում իրականում ոչ թե ատելությունն է հակառակ սերի նկատմամբ, այլ սերը քո հանդեպ, հարգանքը քո հանդեպ, քո սեփական իրավունքների հանդեպ, անգամ սեփական հաշիվը կամ հաշիվը չփակելու հանդեպ։ Ու դու պետք է հասկանաս պարզապես, որ թանկանոց աղջիկը դա տղամարդու հաշվին թանկանոց սալատիկ պատվիրող աղջիկը չէ, որ իրականում թանկանոց աղջիկ ինքնաբավ աղջիկն է, որը պատվիրում է այն, ինչ ուզում է եւ կարող է ինքնուրույն վճարել դրա համար, որովհետեւ ինքը աշխատում է իր գումարը եւ չի սպասում, որ այսօր տղամարդը կգնի իր համար սալատիկ, վաղը կգնի կոշիկ, իսկ մյուս օրը կգնի իրեն։ Եվ ինձ միշտ հարցնում են, ինչու դու թույլ չես տալիս, որ քո հաշիվը փակեն։ Ես պատասխանում եմ, որ տղամարդը պետք է արժանանա նրան, որ իմ հաշիվը փակի, որտեղ ամեն տղամարդու ես դա թույլ չեմ տալիս։ Ես ինչու եմ սա նշում, որովհետև հայկական ֆեմինիզմ ունի հետաքրքիր մի առանձնահատկություն։
այն անմիջապես ավարտում է սրճարանում եւ գալիս է հենց հաշիվը փակելու պահը եւ ինձ բնականաբար մեղադրում են որ ես քարոզում եմ պորտաբուծություն, ալֆոնսություն եմ քարոզում, բայց ես գտնում եմ որ ես պատրաստ եմ հարգել քեզ, ես պատրաստ եմ ընդունել քո արական սկիզբը, բայց միայն այն պայմանով, եթե դու արժանանաս դրան, եթե դու ապացուցես որ դու դրան արժանես, որովհետեւ ի վերջո ցանկացած ուժեղ կայացած կին ուզում է իր կողքին տեսնել միայն ուժեղ ու կայացած տղամարդում։ Ութև կանայք տարբեր են ու բազմաշերտ, բայց տիպաբանական երեք հիմնական տեսակ այնուամենայնիվ առանձնացնում եմ։ Եվ ըստ իմ հետազոտությունների կանայք լինում են երեք տեսակի՝ վայրի, ընտանի։ Վայրիները հասարակական կարծիքի ճնշման ներքո ամուսնանում են եւ դժբախտանում, որտեղ իրենք վայրի են։ Ընտանիները, եթե նրանք տանն են մնում, նույնպես դժբախտանում են, որտեղ իրենք սովոր են ընտանի։ Բայց կա նաև երրորդ տեսակը։ Ես իրենց պայմանական կոչում եմ աստվածուհիներ։ Իրենք ամուսնանան, թե մենակ մնան, միևնույն է ցանկացած պարագայում նրանք կարողանում են գտնել այդ բալանսը, երջանկության բալանսը, որովհետև աստվածուհիները եկել են այն գիտակցության, որ պետք է ներդնել միայն իրենց մեջ, որտեվ այս կյանքում ամեն ինչ անցողիկ է, սեր անցողիկ է, որովհետև սեր ավարտվելու վատ հատկություն ունի։ Տղամարդիկ հեռանում են, որովհետև նրանք լքելու հեռանալու տհաճ սովորություն ունեն։ Երեխաները մեծանում են, հեռանում են։ Եվ մնում ես միայն դու, քո չապրած օրերով, քո չկարդացած գրքերով, քո չվայելած ժամանակով։ Եվ դու պետք է հիշես, որ դու պետք է ներդրես միայն քո գիտելիքների, քո կրթության, քո զարգացման, քո գեղեցկության, քո առողջության մեջ, որովհետև իսկապես ամեն ինչ անցողիկ է։ Աստվածը չի նշանակում, որ դու պետք է էգոիստաբար վերաբերվես ամեն ինչին ու բոլորին։ Սա նշանակում է, որ պարզապես դու չպետք է լուծվես ընտանիքի, չպետք է լուծվես տղամարդու երեխաների մեջ, թեկուզ հենց հանուն իրենց, որովհետև նրանք արժանի են ունենալ ինքնաբավ կայացած կայուն ψυխիկայով մայր եւ կին։ Որտեւ եթե դու քո ակնկալիքները կապում ես մեկ այլ անձի հետ, ապա այդ անձը փոխվելու շատ մեծ շանս ու հնարավորություն ունի։ Մարդիկ կոնստանտ չեն, իրավիճակները կոնստանտ չեն, եւ դու շատ շուտով կկանգնես անձի բանկրոտի առջև։ Որտեւ հարաբերությունները, ամուսնության ինստիտուտը առհասարակ նոր դարում տրանսֆորմացվել է, եւ որքան շուտ դու դա գիտակցես, այնքան քո օգուտն է։ Առհասարակ ամուսնության ինստիտուտը ձևավորվել է միջնադարում, երբ մարդու կյանքի տևողությունը շատ կարճ էր, պատերազմները, համաճարակները թատում էին մարդկանց կյանքը, եւ երբ մարդիկ խորանի առջև երթում էին տալիս, ասում էին, մինչև մահը չբաժանի, մեզ այդ մահը վրա էր հասնում 5-7 տարի հետո։ Զարգացած բժշկությունը, քաղաքակրթությունը բերեցին նրան, որ մարդու կյանքի տևողությունը երկարեց եւ մարդիկ սկսեցին միասին ապրել շատ երկար, 40-50 տարի։ Բնական է, այդ տարիների ընթացքում մարդը տրանսֆորմացվում է, նրա անձը փոփոխվում է, եւ բնական է, որ այլ հետաքրքրություններ է ձեռք բերվում։ Եվ այստեղ առաջ է գալիս կին անձի ու տղամարդ անձի կոնֆլիկտը։ Եվ սովորաբար կանանց մեծամասնությունը գնում է երկու ճանապարհով՝ կամ համակերպվում է իրավիճակի հետ, կամ խեղտելով սեփական անձը ճնշում է իրեն, եւ կամ սկսում է պայքարել արական աշխարհի հետ։ Հայաստանում բազմաթիվ կարծրատիպեր կան կապված կանանց հետ, եւ դրանցից ամենատարածվածն այն է, որ եթե դու ուժեղ ես, կայացած ես, խնամված ես, ապա դու պարտադիր պետք է միայնակ լինես։ Մի շրջան ինձ անընդհատ զանգահարում էին տարբեր հաղորդումներից, հեռուստաընկերություններից եւ ռադիոընկերություններից, եւ առաջարկում էին մասնակցել հաղորդումների։ Երբ ես հարցում էի, ինչ թեմայի շուրջ ենք զրուցելու, ինձ պատասխանում էին՝ միայնակ կնոջ հոգեբանությունը, ինչպես մենակ դաստիրակել երեխանին, երեխային ինչու են հեռանում մարդիկ։ Երբ ես զարմանում էի, ասում էի, բայց ինչու եք ինձ կանչել, ես ունեմ ամուսին, երեխա, սկեսուրս, սկեսրար, տալ, տեքր եւ դրան գումարած մի լկստված թութակ, ասում են՝ ո՞նց, դուք մենակ չեք, ձեր ամուսինը չի փախել Ամերիկա, դուք դոնորից երեխա չեք ունեցել, ու հասարակությունը հասկացա, որ հասարակությունը պատրաստ չէ մարսել ու ընդունել, որ եթե դու հողաթափերով ու խալաթով տանը նստած ժամում 100-յա տոլմա չես փաթաթում, այլ աշխատում ես, ինքնակրթվում ես, զարգանում ես, պարտադիր չի, որ դու լինես դժբախտ, միայնակ ու լքված։ Եվ այդ պատճառով ես միշտ ասել եմ, որ հասարակության մասին պատկերացում կարելի է կազմել ռեստորանում միայնակ նստած կնոջ հանդեպ նրա ցուցաբերած վերաբերմունքից։ Հայաստանում չգիտես ինչու միայնակ նստած կնոջ, երբ նայում եմ, բոլորի հայացքներում կարդացվում է կարեկցանք, խեղճ, դժբախտ կույս, որը տանը մութ, ցուրտ, մեկ սենյականոց բնակարանում սպասում է միայն իր կրտած կատուն։
Բայց այն միտքը, որ մի ռեստորանում միայնակ նստած կինը կարող է ունենալ պաշտոնական ամուսին, երկու ոչ պաշտոնական սիրեկան եւ երեք սենյականոց լուսավոր բնակարանում իրեն բոլորովին էլ չսպասող գամփր շուն, չգիտես ինչի, ոչ մեկի մտքով չի անցնում ու չի քննարկվում։ Եվ առասարակ կան այդ շատ-շատ ուժեղ են, պատահական չէ, որ ճապոնացիներն ասում են կին ուզի ժայռը կճեղքի կանցնին, եւ ես իսկապես գիտեմ կանանց, որոնք այնպիսի բաներ են արել, որ 10 տղամարդ ֆիզիկապես չէր կարողանալ, ավելի նրանց երևակայությունը անգամ չէր հերիքի դա անելուն, եւ ես այս առիթով ուզում եմ պատմել իմ Ջեյրան նախատատու մասին։ Ջեյրանը իմ մորս տատին էր եւ փոքրամարմին տենց նրբիկ կին էր։ Ու Ջեյրանը խնդիպես սիրում էր Վանուշին։ Վանուշը հնարավոր չէր սիրել Վանուշին, թիկնեղ, առնական, զինվորական համազգեստով, բայց կար մի փոքրիկ խնդիր։ Ջեյրանը այդ տան ամենափոքր աղջիկն էր, իսկ նախկինում, ինչպես գիտենք, այդպիսի ավանդույթ կար, մինչև ավակ աղջիկը չամուսնանար, փոքր աղջիկան չէին ուզում։ Ու Վանուշը բանից անտեղյակ մեծ խաբարով գալիս է նշանադրության արարողության, խոսքապի արարողության, փոքր ավակ քրոջ է։ Հարսանիքի օրն է նշանակում, զգեստն են կարում, 7 քող են պատրաստում, որտեղ այն ժամանակ հնում պետք է 7 քողով ամուսնանալ, եւ ամուսինը միայն ամուսնական գիշերից հետո էր տեսնում կնոջ դեմքը։ Հարսանիքի օրը Ջեյրանը քրոջը խապելով տանում է այգու վերջում գտնվող խորդանոց ու փակում է այնտեղ, հետո վերադառնում է, սառնասրտորեն հագնում է քրոջ շորը, 7 քողը գցում է իր դեմքին եւ ամուսնանում է Վանուշի հետ։ Եվ միայն այն բանից հետո, երբ զույգը գնում են ընջարան, հյուրերը ծրվում են, խնամիները գնում են տներով, ծնողները հայտնաբերում են ուշագնաց ավակ քրոջը խորդանոցում, բայց բնականաբար արդեն ամեն ինչ տեղի է ունեցել, եւ այդ խայտառակ պատմությունը ծածկելու համար ամեն ինչ կոչվում են ու այն մնում է մեր ընտանեկան պատումներում։ Նկատի ունեցեք, որ սա տեղի ունեցել 19-րդ դարի վերջում, 20-րդ դարի սկզբին։ Եվ կա մի շատ կարևոր բան. երբ կինը հիասթափվում է, դա աղետ է, որովհետև կանայք, ես միշտ ասել եմ, բումերանգ են, կանայք բումերանգի քառակուսին։ Ինչ տաս, դու նույնն էլ կստանաս։ Սեր տաս, մեծարան կստանաս։ Անուշադրություն տաս, հիասթափություն կստանաս։ Ատելություն տաս, պատերազմ կստանաս։ Իսկ պատերազմում կանայք գերիներ չեն վերցնում, միայն զոհեր։ Եվ հենց այդ պատճառով է, որ կանանց այդ անհանդուրժողականության պատճառով նրանց շուրջ լեգենդներ ու կարծրատիպեր են հյուսվում, եւ հիմնականում նաեւ հյուսվում են տղամարդկանց կողմից, ինչու՞ չէ։ Եվ ամենամեծ միֆն այն է, երբ ասում են, որ կանայք ընկերություն անել չգիտեն։ Իսկական կանայք գիտեն ընկերություն անել, նրանք կիսում են ամեն ինչ, նրանք կիսում են ամեն ինչ՝ հոգսերը, մտքերը, գաղտնիքները, հագուստները, կոշիկները եւ անգամ բաժանման բեռը։ Այս ծանր, ամենածանր բեռը կանայք իսկապես կիսում են միասին, որովհետեւ գոյություն ունի, այսպես ասված, կանանց էներգիա, որը կանայք շրջանառում են, կուտակում են, հավաքում են, ամբարում են եւ տալիս են այդ պահին իրենց կողքին գտնվող ամենաթույլ օղակին, որովհետև անգամ ամենաուժեղ կան կին, անգամ ամենաուժեղ կանայք, միևնույն է, իրենք շատ փխրուն են, եւ այդ փխրուն ու ուժեղ տեսակին տարբեր վտանգներ են սպառնում անգամ ներարգանդային կյանքից։ Աշխարհի խոշոր դեմոգրաֆների մասնակցությամբ պատրաստված միջազգային փորձակնություններ անցած ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի զեկույցը հաստատել է, որ Հայաստանում առկա է սեռով պայմանավորված հղիության արեստական ընդհատում։ Եվ Global Gender Gap Report-ի զեկույցի 2016 թվականի տվյալների համաձայն Հայաստանը այդ ցուցանիշով զիջել է միայն Չինաստանին։ Հայերը հիմնականում երազում են տղա երեխա ունենալ, որպեսզի շարունակվի իրենց տոհմը, որպեսզի օր ծերության իրենց խնամող լինի։ Սակայն առողջապահության նախարարության մայրական եւ վերարտադրողականության առողջության պահպանման բաժնի հետազոտությունների, ինչպես նաեւ Media Lab Բարբերականի ուսումնասիրությունների Հայաստան համաձայնը, Հայաստանում ծերանոցներում ապրող մեծերի 80%-ը ունի տղաներ։ Եվ ես այս առիթով ուզում եմ մի դրվագ հիշել իմ անձնական կյանքից, երբ Եվան շատ փոքր էր, նա այնքան նման էր իր հորը, այնքան նման էր տղայի, որ մականունը Վահանդուխտ էին դրել, ու մենք Վահանդուխտ եւ այ հետ երբ զբոսնում ենք, մի օր մի պապիկի հանդիպեցինք, որը տխուր մենակ նստած էր նստարանին ծառի տակ, մտեցավ Եվային, ասեց՝ տղա է, ասես արհամարանքով, ասեցի՝ ոչ, աղջիկ է, ասես՝ բախտդ բերել, ասեց՝ 4 տղա ունեմ, մեկը դուրս չի բացում, պարավիս հետ մենակ ենք օրերն անցկացնում, երանի կես աղջիկ ունենա, այս օրին չէի լինի։ Եվ ես ուզում եմ սահմանափակել, այն ինչպես սկսեցի, no woman, no cry բանաձևը, կարելի հանգիստ ձևափոխել, no woman, no world, չկա կին, չկա աշխարհ։